Ողջույններս հայրաքաղաք Գյումրիից, հարգելի վաղարշապատցիներ, ջերմագույն ողջույններ մեր թիմի կողմից, գյումրեցիների կողմից։ Հիմա շատերը ասում են, որ Վաղարշապատում լինելու է Գյումրի 2, չէ, Վաղարշապատում լինելու է Վաղարշապատ 1, որովհետև մենք համոզված ենք, որ Մայր Հայաստանը այստեղ լուրջ աշխատանքի շնորհիվ ստանձնելու է իշխանության պատասխանատվությունը։ Ինչու մենք կարողացանք Գյումրիում ՔՊ-ին մեր մինիմալ խնդիրը, որ դրել էինք, նվազագույն, իշխանազրկել քաղաքացիական պայմանագրին, եւ հասանք, որովհետեւ առաջին հերթին Մայր Հայաստան շարժումը, այն ժամանակ շարժում էր, հիմա կուսակցություն, քաղաքականացրեց, մինչև վերջ քաղաքականացրեց այդ ընտրությունները, որոնք ՔՊ-ականները փորձում էին դարձնել ЖԵԿ-ի պետի ընտրություններ կամ տնտեսվարի ընտրություններ։ Դա հասարակության մեջ ստեղծեց ֆոն եւ մարդիկ հասկացան, որ քաղաքական ակտիվության շնորհիվ կարելի է հաղթանակի հասնել, եւ գնացին ընտրատեղամասեր։ Իրենք քվեներով ըստ էության հեղափոխություն արեցին լուռ։ Հիմա ես մեր սիրելի վաղարշապատցիներին խնդրում եմ, որ առավելագույն մասնակցություն ցուցաբերեն այս ընտրությունների ժամանակ, գնան ընտրատեղամասեր, քվեարկեն հնարավորինս շատ, որովհետև դա հիմնական երաշխիքներից մեկն է, որ ՔՊ-ն այստեղ ոչ միայն կիշխանազրկվի, այլ նաև մենք պատասխանատվություն, Մայր Հայաստանը պատասխանատվություն կվերցնի Վաղարշապատում որպես իշխանություն։ Մայր Հայաստանը միշտ հանդես է եկել, դա ցույց ենք տվել թե Երևանի ընտրություններից հետո, թե նաև առավել ևս Գյումրու ընտրություններից հետո ընդդիմության կոնսոլիդացնողի դերում։ Դա շատ կարևոր է, հիմա ևս այդ կոդերով ենք մենք հանդես գալիս, ինչպես նշված է Մայր Հայաստանի սկզբունքների մեջ, մեր միակ թիրախը դա քաղաքացիական պայմանագիրն է ի դեմս Նիկոլ Փաշինյանի եւ նրա սատելիտ կուսակցությունները, ի դեմս հիմա Վաղարշապատում այսպես կոչված եվրաթուրքերը, այդպես կոչված եվրոպամետները, որոնք մի կերպ, ինչպես նշվեց, Երևանում օգնեցին ՔՊ-ին իշխանության գալ, ըստ էության հիմա Երևանում ՔՊ-ի փոքրամասնության իշխանությունն է այդ Արամ Զավենիչների շնորհիվ։ Հիմա նույն բանը էլի նշեցին, որ փորձեցին անել Գյումրիում, բայց գյումրեցիները խայտառակ ձևով մերժեցին թե ՔՊ-ին, թե եվրաթուրքերին։ Մինչև հիմա, ժողովուրդ, իրենք ուշքի չեն գալիս Գյումրու պարտությունից հետո։ Մինչև հիմա ուշքի չեն գալ։ Դուք պատկերացնում եք Վաղարշապատում պարտվելուց հետո ինչ ա լինելու։ Կարող է հրաժարվեն հանրապետական ընտրություններին մասնակցելուց։